Հուլիսի 23-ին մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահար է տեղի ունեցել Շիրակի մարզում։ Ժամը 17:50-ի սահմաններում Արթիկ Ալագյաշ ճանապարհի 6-րդ կիլոմետրին իրարեն բախվել Արթիկի բնակիչ 59-ամյա Արամ Հովսեփյանի վարած Զիլն ու փոքր Մանթաշ գյուղի բնակիչ 21-ամյա Արսեն Հակոբյանի վարած Toyota-ն։ Վթարի հետևանքով Toyota-ի վարորդն ու նրա ուղևորներից երկուսը, որոնք 20 և 19-ամյա երիտասարդներ են, մարմնական վնասվածներով տեղափոխվել են հիվանդանոց։ Toyota-ի մյուս ուղևորը 21-ամյա Գևորգ Ղարիբյանը տեղում մահացել է։ Նա փոքր Մանթաշ գյուղի բնակիչ էր։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել ճանապարհային երթևեկության և տրանսպորտային միջոցի շահագործման կանոնները խախտելու հատկանիշներով, որն անզգուշությամբ առաջացրել է մահ։ Կատարվածի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։